Ամեն ինչ սկսվեց 1957-ին, երբ առաջին անգամ ձեռքս առավրեցին ու նկարեցի անշարժ նստած հավին։ Հայրս զարմացավ, հետո վարդեր նկարեցի, հետո էլ ինչ-որ բան, այսպես զգացի նկարելու երանությունը։ Ծնվել եմ Թիֆլիսում, հայրս նկարիչ Ալեքսանդր Բաշբեուկ Մելիքյանն է, հայ գեղանկարչության դասական։ Մի քիչ ծիծաղելի է, երբ որդին հոր մասին խոսում է չափանիշ գնահատականով, բայց նա իսկապես մեծություն էր և այդ մեծության կողքին դժվար էր լինել ինքնուրույն։ Սկսեցի կոլաժներով զբաղվել։ Սկզբում կոլաժն ինձ համար լուրջ բան չէր, բայց երբ եկա Փարաջանովի մոտ, տեսա, որ արվեստի այդ տեխնիկան կարելի է բացառիկ մակարդակի հասցնել, ու տարվեցի դրանով։ Եթե հորս հետքով գնայի կպարտվեի, ում հետքով էլ գնաս պարտվածս։ Պետք է հասկանաս, որ Աստված է քեզ հետ, որ նրա միջոցով կարող ես աշխարհն ընկալել։ Հայրս ավելի շատ նման էր կնոջը գովերքող քուչակին, ես նարեկացում գտա։
քեզ տրվածը պետք է կարողանաս կրել, տանել մինչև կյանքիդ վերջը։ Քրիստոսի պես։ Եթե Աստծո որդուն նման դաժան բեռ է հասել մարդկության մեղքի համար, սովորական մահկանացուից տրտունջն արդեն իսկ մեղք է։ Ինքդ քեզանից չես փախչի։ Մի բան պարզ է, որքան քիչ է ունայնությունը, այնքան իմաստավորված է կյանքը, աշխատանքը։ Սա է մնացյալն ունայնությունը։ Իմ պատերը, իմ աշխատանքները, իմ երազանքը, ամբողջ իմ տիեզերքը։ Հոգիս այստեղ է, առանց այդ զգացողության ես գոյություն չունեմ։ Ուզում եմ ցույց տալ հոգեվիճակս, զարմանալ և զարմացնել։ Դրա համար ինձ տարածություն է պետք, սկսած քարե դարից մինչև այս օրը։ Սկզբում առաջնորդողը ռիթմն է, փիլիսոփայությունը, խորհրդանիշները վերծանվում են ենթագիտակցությունից։ Հայաստանն աստվածային գեղեցկություն ու մաքրություն ունի։ Երբեմն եկեղեցում տեսած մի պարս քարի մեջ դարերով կուտակված մարդկային աղերս և աղոտք ես զգում։ Եկեղեցու պատին փոքրիկ թռչնի քանդակ, ով է հեղինակը, հասարակ մի քարտաշ, որ ուղակի թողել է իր նշանը, ստորագրությունը։ Մեր եկեղեցիներում, խաչքարերի մեջ, մատյաններում ու տապանաքարերի վրա մեծ տեղեկություն, տիեզերական հզոր ուժ կա։ Նայում ես ու հասկանում, որ հենց այստեղ են իրականն ու իրականությունը։ Աշխարհն այստեղ է, ըստ ամենայնի։ Ես մշտապես ձգտել եմ ճանաչել ճանապարհս, հասկանալ ինչ եմ ուզում։ Նյութը մարդու հոգեվիճակն արտահայտելու միջոց է։ Երևի տարօրինակ է, բայց փող ու հարստություն չեմ սիրում, դրանք ուրիշ են, օտար։
Հիսուս Քրիստոսն ինձ համար ամենասիրելի մարդն է, իրական, մարդկային, ինչպես եղբայրդ, հայրդ, քույրդ, մայրդ, կինդ։ Ես տեսնում եմ նրա մարդեղ գեղեցկությունը։ Մարդու նպատակը Աստծուն մոտենալն է, կատարելության հասնելը։ Ինչպես հոգին է ձգտում Քրիստոսին, նույնպես մարդն արվեստում փորձում է հասնել կատարելության։ Նայում եմ երկնքին, միլիոնավոր տարիներ առաջ էլ նույն երկինքն է եղել։ Խոտ, խաչքար, լեռներ, երկինք։ Այս ամենը Աստված է ստեղծել լույս բառից։ Նայեք լեռների ու երկնքի շփմանը։ Ջրին, ավերժական, իմաստուն, հանգիստ։ Եվ նայեք մարդուն, ունայնություն, ուրիշ ոչինչ։ Ես հավատում եմ, որ մարդը մի օր վերադառնալու է բնություն և նույնանալու է։ Ժամանակ և տարածություն մինչև Աստված։ Ճանապարհն աշխատանքի մեջ է։ Վստահում ես ինքդ քեզ, քո ներքին տեսողությանը ու վերջ։ Ես կարողանում եմ դա անել։ Վախենում եմ միայն մարդուց ու կենցաղից, որ կոտրում են կյանքը։ Բայց ոչինչ։ Երբ ամեն ինչ շատ վատ է և կոտրվում ես, Աստված սոսնձում է քեզ։ Առաջ ամեն ինչ սևով էի նկարում, հիմա սպիտակով, առջևում լույս է, հաստատ։ Ինձ նոր քայլեր են պետք, հետադարձ, կրկնվող քայլերն անիմաստ են։ Պետք է կարողանալ սպասել։ Կինը սպասում է, չէ՞, մինչև երեխան ծնվի։ Ես շատ երկար սպասեցի։ Երկու տարեկանում հասկացա, որ ինձ գտել եմ միայն վերջին 5 տարում։ Տասը տարի առաջ 750 աշխատանք ունեի։ Ուր են։ Մի օր պետք է ամփոփել արդյունքը, չէ՞։ Դա սովորաբար անում են անհատական ցուցահանդեսներով։ Ես այսպես արեցի։ Համադրեցի և ստացա ուրիշ մի գործ։
ընդհանրապես բոլոր աշխատանքներս վերափոխում եմ։ Ամեն ինչ ցավով եմ ընդունում, սրտիս մոտ, դրա համար աշխատանքներս այսպիսին են։ Դրանցում այնքան վիշտ կա, նարեկացուն են հիշեցնում, խորքում երեխաներ։ Ամեն ինչ ազնիվ է, բայց ծանր։ Երազում եմ լույս, գույն, ուրախություն, բայց կեղծել չեմ կարող։ Եվ ընդհանրապես շնորհակալ եմ այսքանի համար։